LA General ապավագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն դու կարող ես ապավագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ, շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն LA General ընկերությունում ապավագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապավագրական ընկերություն։ Զանգահարեք LA General Insurance. Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանին, հայտնի հայ գաղութին Գլենդելի և մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optical-ն և Կալիֆոռնիա Բորդի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով և արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակնոցների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ կնորդի։ Լևոն Ավակյանը նաև կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 818-240-7772։ Ինչ գեղեցիկ է գույնը ցորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական համն ու հոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Բարեկամ, Անահիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, տպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ։ Սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրչյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, ռութ քնալ, ադամների շավիկների և գամուրջների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գերծ ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են տարբեր տեսակի ապահովագրություններ և մեդիկյալ։ Հասցեն է 12512 Վիկտորի Բուլվար, Նորթ Հոլիվուդ։ Հեռախոս 818-753-99-94։ Նորություններ ինշուրանսի ասպարեզում։ 3 մեքենա ինշուրանս, ընդամենը $300, տարեկան 5 մեքենա, ընդամենը $450, տարեկան։ Հավատացիք։ Հուսով եմ չէ հավատացիք։ Հավատալով նման մանկամիտ գովազդերին, տարեկան 10 միլիոնից ավելի ապահովագրվողներ լիարժեք չեն ասում պատարի դեպքում։ Մի փորձ եք խնայել ապահովագրվելուց, հակառակ դեպքում ապահովագրությունը ձեզ չի խնայել։ LA General Insurance. Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ես Համլետ Ներսյան եմ, սիրելի բարեկամներ, այսօր մենք պիտի շարունակենք մեր անցյալ շաբաթվա կիսատ մնացած հաղորդումը պարոն Արմեն Խանջյանի հետ։ Եթե հիշում եք, մենք փորձեցինք ձեզ տալ տեղեկություններ մեր ժողովրդի, հայ ժողովրդի և ընդհանրապես մերձավոր արևելքի ժողովուրդների կյանքի որոշ դրվագներ, հատկապես այն շրջանը, որ վերաբերում է Երուսաղեմ քաղաքի հիմնադրմանը և այնտեղ ապրած մարդկանց ազգությունների պատմությանը։ Եվ պարոն Խանջյանը բավականին հետաքրքիր փաստաթղթեր ցույց տվեց մեզ, որտեղ նա հստակորեն ցույց է տալիս, և այդ փաստաթղթերը ապացուցում են, որ ովքեր են հիմնադրել Երուսաղեմ քաղաքը և ովքեր են այնտեղ ապրել երկար դարերով։ Մեր զրույցը անցյալ անգամ կիսատ մնաց և բավականին շատ, լուրջ եմ ասում, ամենայն ազնվությամբ բավականին մեծ թվով հեռախոսը զանգեր եմ ստացել, շատ շատերը հետաքրվեցին և երբեմն մարդիկ ուղակի ուզում էին շեշտել, որ թեման շատ հետաքրքիր էր և ուզում էին ավելի շատ լսել, ավելի մանրամասն իմանալ այդ մասին, պարոն Խանջյան։ Խնդրեմ, վստահ եմ հիշում եք, որտեղ կանգառանք և այնտեղից փորձենք շարունակել։ Բարի եկեք։ Բարև Համլետ, եթե հիշեք, անցյալ անգամ ես ասեցի, որ մոտ արդեն 60 տարի է, որ
իսրայելական արքեոլոգիստները, գիտնականները բեղումներ են կատարում ամբողջ Իսրայելի մեջ։ Այո։ Որպեսի փաստեն, թե Դավիթ թագավորը եւ Սողոմոն թագավորը նախ եղեր են, եւ երկրորդ մեծ աշխարհակալ կասություն են ունեցել տարածված Եգիպտոսի Նեգոս գետից մինչև Եփրատ գետը։ Եվ ինչպես ասեցի անցյալ անգամ, որևէ հետք չկա այդ մասին։ Փնտրում են ու չեն գտնում։ Փնտրում են ու չեն գտնում։ Եզակայությանը, որ Դավիթը եւ Սողոմոնը եղել են փոքր իշխաններ, իշխաններ էլ չեն, շեյխեր, ցեղապետներ, այդ իսրայելական ցեղի մեջ, որ նորից արմենական ցեղ է։ Ինչպես հիշեցնեք, որ դուք ասացիք, որ Իսրայել ժողովրդի անունն է, ոչ թե պետության։ Իսրայել ժողովրդի անունն է, այո։ Ոչ թե պետության։ Եթե առիթ լինի, մի անգամ կբացատրեմ, թե ինչ է նշանակում Իսրայել բառը։ Շատ ներողություն, շատ ներողություն։ Ուրեմն, երեք գիշեր Նովա Չանելի վրա, ժամը 8-ին, շատ հետաքրքիր տեղեկություն կար, մեկ ժամ բառ։ Այդտեղ խոսում էին անուններ, ուրեմն այդ պրոգրամի, King Solomon Mines, այո, Սողոմոն իմաստունի հանքերը։ Իհարկե միշտ տարիներ, որ ասում էին, պետք է հանքերը գտնվեր են ոսկի հանքերի վայրն Աֆրիկայի մեջ, որ Սողոմոնի իշխանություն մինչև այդ Աֆրիկայի ցածերն է հասերում, այո։ Ուրեմն այս պրոգրամը ամբողջովին պարզեց, որ նախ հետք չկա, գոյություն ունի, չկա Աթա ներոջուն Դավիթի եւ Սողոմոնի կայսություններից, ինչպես նույն ինչպես ես մեր անցյալ շաբաթ հայտարարեցի, եւ դրանք եղել են փոքր ցեղապետներ, այո, եւ Սողոմոնի այսպես ասած հանքերը եղել են պղնձի հանքեր, այո, որ հյուսիսային մասում Իսրայելում այն ժամանակ գոյություն ունեին։ Ուրեմն այդ պատմությունն է, որ դարձել է ոսկի հանքեր, Սողոմոնի կայսրություն եւ այլն։ Պարոն Խանջյան, խնդրում ներեք, որ պիտի մի շատ կարեւոր բանի համար պիտի ընդհատեմ։ Մարդիկ չեն հասկանում, թե ինչ է նշանակում, շատերը ում հետ խոսել եմ, չեն հասկանում, թե ինչ է նշանակում ունենալ ոսկու հանք եւ պեղել եւ մաքրել եւ ձուլել եւ ստանալ մաքուր ոսկի։ Այո։ Մաքուր ոսկի կարելի է ստանալ միայն այն դեպքում, երբ որ դուք ունեք ձուլարաններ, որտեղ կարող են հողը, ապառը առանձնացնել ոսկուց։ Այդպիսի տեղեր, այդպիսի ձուլարանների զտման գործարաններ կենտրոնական այդ արևելքի, ասենք այսօրվա Սիրիայի եւ այսօրվա Իրաքի ու այսօրվա Իսրայելի տարածքում այդպիսի ձուլարաններ երբեւե չի եղել։ Այդպիսի ձուլարան եղել է միայն Մեծամորում, որ կարողանային ոսկին առանձնացնել հողից։ Այո։ Հիմա այս Դավիթը ինչ է անունը սրա։ Սողոմոն։ Սողոմոնը այս ավազների մեջ ինչպես նա պիտի ոսկին հեռացնի։ Նախորդ իհարկե առասպել է։ Ես եւ ինչպես որ այդ գիրքը Մոշեսենի Հարմենոիդ Prehistory in Armenian ասում է։ Այո։ Հայաները փոքր ցեղախումբ էին, այո, ասենք հայկազյան, այո, որոնց մեջ հիշողությունը մնացել էր, այո, իրենց նախկին ավանդույթները, որոնք իրենց գալիս էին արմենական ժողովուրդներից, որտեղ հազարավոր տարիներ ապրել էին։ Ուրեմն ինչ կարևոր է, որ այս պրոգրամը ամբողջ աշխարհի մեջ ցուցադրվեց, այո, որ Դավիթ թագավոր, Սողոմոն թագավոր տրանս կայսրությունը գոյություն չի ունեցել։ Եվ հետ չկան ունես ամբողջ Իսրայելի մեջ։ Ուր որ փորում են հնադարյան արմենական եւ ուրիշ ազգերի ցեղերի հռոմեական հունական ավերակներ են գտնում եւ այլն։ Հիմա Դավիթի մասին որևէ բան չգտան Սողոմոնի ու Դավիթի մասին։ Ոչինչ չեն գտնում։ Լավ, հասկացան։ Հիմա ես նախ շատ առաջ կերպով արագ-արագ խոսեմ տարբեր դարերի մեջ Երուսաղեմի վրա, ով է իրեր որ թվականին եւ հերթականությունը։ Այո։ Հետագային ավելի շուտ ցույց տան քարտեզներ եւ ավելի որ ակնկալանք ավելի արագ անցնել։ Հիմա սա ես ավելի կարդամ դեր համար, որ ավելի հեշտ լինի ինձ համար էլ։ Այո, խնդրեմ։ Ուրեմն, ինչպես անցան անգամ տեսակ արմենական արցանիկների նկարներ, արցանիկները, որոնք բեղված են Պաղեստինի մեջ, Իսրայելի մեջ, մեզանից 8200 տարի առաջ։
նեղություն, մեր տարին մեջ լինելով 8200 տարի տարեկան հնություն ունեցող ասարիները, որ ցույց են տալիս պարզապես, որ այդտեղի ժողովուրդը արմենական ժողովուրդն են եղել, որտեղ ստիպարներ ամենը արմենական են։ 1750-ից 1550 թվականը հնդիորական լեզուխոսող ջեբուսները, որ նորից արմենական ինչ-որ մեկ խումբ էին, ուրեմն, եթե հիշեք, հիքսոսները գնացին Եգիպտոս 1750 թվականին, 1580 թվականին պարտվեցին, վերադարձան և Երուսաղեմ քաղաք ավելի հիմնեցին։ Եվ 1700 թվականին Աբրահամը, որ նորից Հայաստանից է գալիս, ոչ թե Սումերից, հանդիպում է Մելքիզեդեկ թագավորին, որ Սաղեմի թագավորն էր։ Մելքիզեդեկը շատ կարևոր է հետագայի պատմության մեջ։ Երուսաղեմի թագավորն էր։ Երուսաղեմի թագավորն էր։ Եվ Աբրահամը գալիս է իրեն տեսության և իր օրհնությունն է ստանում։ 1350 թվականին խոսեցին նկարը ցույց տվեցին։ Մեր թվագրությունից առաջ։ Մեր սակ ամենը, որ հիմա ասում եմ, մեր թվագրությունից առաջ են։ Աբդի Հեպան, ուրեմն մեր Երուսաղեմ քաղաքի ամենահին թագավորն էր, վերջին թագավորը ավելի շուտ, 1350 թվականին։ 1000 թվականին Դավիթը, որ ցեղապետ էր, ոչ թե հսկական կայսրություն հիմնող թագավորը, ուրեմն հաջողվում է իրեն Հեբուս ամբողջ իր շրջանակի որոշ ցեղերին հաղթի, բացի Հեբուսների այդ փոքր շրջանը, և դրանից հետո է դառնում, որ Դավիթի պատմությունը մեծանում է և դառնում է հսկա հիմնադիրը հրեական թագավորությունների։ Բայց արդյոք այդ մարդը հրեական ինչ-որ պետության թագավոր էր կամ հիմնադիր էր։ Չէ, հիմա ինչպես որ երեկվա հայտարարեցին, նորից խոսեցին դրա մասին, էլ ցեղապետ էր, ամենաշատը ցեղապետ էր։ Բայց ոչ չի հիմնել, ոչ իմ պետություն… Չէ, մեկ բան, որ արել է գրավեր է Հեբուսների քաղաքի որոշ մասերը։ Երուսաղեմ քաղաքի մի մասը։ Մեկ մասը, այո։ Լավ, հասկացանք։ Որ հետագային Սողոմանը ավելի մեծացնում է, միանում է և ընդհանուր Երուսաղեմ, որ հետո կտեսնենք քարտեզների վրա, դառնում է իբր թե հրեական թագավորության մայրաքաղաքը։ Շատ լավ։ 722 թվականին… Մեր թվականից առաջ։ Մեր թվականից առաջ ասորիները հարձակվում են և Իսրայել պետությունը, որտեղ երկու պետություն էին հիշանակարյաները, Իսրայելը և Հուդան, Իսրայելին մեջտեղից մաքրում են, 722-ին է դա, 715-ից 687 թվականներին լինում է երկրորդ անգամ լինելով հրեական թագավորություն, որի թագավորը Հեզեկայան էր, Յուդայի մեջ, Հուդայի մեջ, Իսրայել արեզ գոյություն չուներ։ Շատ լավ։ 580 թվականին, մեր թվականից առաջ, Երուսաղեմը գրավում է Բաբելոնի կողմից և հիմնահատակ կործանվում է։ Այո։ Բաբելոնացիները հրեաներին մեծամասնությամբ ջարդում են, կոտորում են, որոշներին աքսորում են Բաբելոն, և այդ նշանավոր Բաբելոնի գերիության պատմությունը այդտեղ է։ Այդ ժողովրդի մեծ մասը բարձրանում են վերև, Հայաստանի վրայով բարձրանում են Կովկաս և տեղափոխվում են Ռուսիայի հարավային մասերը։ Եվ մինչև հիմա դրանց հետքերը կան, այսօր էլ Կովկասի մեջ կան, այսպես ասած, հրեական քաղաքներ, ավելի շուտ գյուղեր են, բայց մի հին բաբելոնական աքսորվի ժողովուրդներն են։ Եվ հենց այդ աքսորված, Բաբելոնիայում աքսորված ստրկության տարված հրեաներն էին, որ երթվել էին, որ անպայման պիտի օգնեն որևէ մի հարևանի, որևէ մի թշնամու, որպեսզի Բաբելոնը կործանեն։ Այո։ Եվ ի վերջո օգնեցին հայերին և մարերին, որ կործանեն Բաբելոնը։ Եվ իհարկե ընդժանակ մարերը և Կյուրոս թագավորն է, որ գալիս է, որ Պարսկաստանի, որ հիսին գրավում է Բաբելոնը, հա, Տիգրանի հետ, բայց Տիգրանը փոքր մաս է ունենում, բայց մաս ունենում են հայերը, ուրեմն Բաբելոնը կործանելու մեջ։ Եվ իրենք իրենց վրեժը լուծեցին։ Վրեժը լուծեցին։ 536 թվականից մինչև 332 թվականը, սա դառնում է պարսկական տիրապետության շրջան, որտեղ մոտ 200 տարի պարսիկներն են տիրում։
սկզբական շրջանին լավ են վերաբերվում պարսիկները, նույնիսկ քսերքը, որ լինում է Կյուրոսի թորը, հսկայական գանձարանից դրամներ են տալիս հրյաներին, որպեսի վերադառնան Իսրայել և այնտեղ հիմնեն իրենց տաճարը։ Մեծ մասը չեն վերադառնում, մնում են Բաբելոն։ 445 թվականին Նեհեմայա հրյան սարկում է առաջին պատը Երուսաղեմի, որ հետո իրակ է կործանվում է։ Սա մենք մանրամասության մեջ է մտնում, որ նույնիսկ այն մարդիկ, որ եթե ուզում են վիդեոյի են վերցնում, ուզում են ավելի մանրամասն պատմությունը քննեն, առիթ ունենան։ Հետո ուրիշ անգամ առիթ չենք ունենալու, սա հրաշալի հնարավորություն է։ Այո, 332 թվականից մինչև 332 թվականից մինչև 164 թվական մեր թվականից առաջ հունական շրջանն է։ Հուներն են գրավում, իհարկե Եգիպտոսը, Հայաստանի մեծ մասը, եթե հիշենք պատմությունը, և հրյաների նորից ակսորում են այդ շրջաններից, և հրյաների մեծամասնությունը տեղափոխվում է Ալեքսանդրիա քաղաքի մեջ Եգիպտոս, և դառնում է շատ մեծ մշակութային կենտրոն հրյաների համար։ Ալեքսանդրիան արդեն մշակութային կենտրոններ շատ մեծ։ Բայց այսպես ասել հրյաների համար։ Միգուցե իրենց համար են կենտրոն ստեղծում։ Այո, իրենց համար։ 165 թվականից մինչև 63 թվականը սա լինում էր երրորդ իսրայելական թագավորությունը, ուրեմն տեսեք հարյուրավոր տարիները, որ հրյաները թագավորություն չունեն, իշխանություն չունեն, Երուսաղեմից դուրս են, սա լինում է հազմոնիան թագավորությունը, որ եղած չեղած ուրեմն մոտ 130 տարի։ 130 տարի։ Բայց սա Եգիպտոսի թագավորության զուգահեռ։ Եգիպտոսում կար մեր… Հա, Եգիպտոսում անդեմ միշտ թագավորություն կար, բայց հունական տրապետության տակ է նշանա Եգիպտոսը։ Այո, ուրեմն այդ թագավորության զուգահեռ պետք է ուրեմն։ Այո, զուգահեռ, այո։ 135 թվականին, մեր Քրիստոսի թվականից առաջ, հռոմեացիները հիմնում են Երուսաղեմի մեջ Կապիտոլինա անունով մեկ շրջանը, և առաջինն են լինում, որ Երուսաղեմի ամբողջ շուրջը պատ են քաշում հռոմեացիները, և արգելված է լինում որևէ հրեայի մուտք գործել, նույնիսկ ապրել Երուսաղեմ քաղաքի մեջ, ուրեմն հարյուրավոր տարիներ նորից հրեան իրավունք չունի, գոյություն չունի Երուսաղեմի մեջ, մեր հայերը միշտ են եղել են տարբեր անունների տակ, մասնավոր ասենք թե փաստաթուղթեր չունենք, բայց ժողովուրդը միշտ այնտեղ են եղել, հիմնը այդ բանի ժողովուրդների եղել միշտ արմենականները։ 638 թվականին, մեր թվականից, արդեն ասենք մեր թվականը, հասանք մեր թվականին, մեր թվականին, ուրեմն գալիս է բանը, արաբական շրջանը, երբ որ իսլամները գրավում են Երուսաղեմը։ Մինչև 1098 թվականը, երբ որ խաչակիրները վերագրավում են Երուսաղեմը, վերագրում ասելով, որ ասենք նորից ինչպես բյուզանտական շրջանին, հին Երուսաղեմը, որ այլես անտեր մնացած մեկ քաղաք էր… Հռոմեական իշխանությունից հետո եվրոպացիները առաջին անգամ մտան Երուսաղեմ խաչակիրներն էին, այո։ Մինչև 1098 թվականից, մինչև 1189 թվական լինում է խաչակիրների շրջանը, նորից արգելված էր հրեաներին այդտեղ ապրելը, ինչպես սիմանում եք բանից հետո մամլուկները, որոնք հիմնադիրը լինում է Սալադինը, նախ սկզբական շրջանին թաթար, թուրք, փոքր երեխաներին, որ մեծացնում էին, դարձնում էին մամլուկներից, մամլուկները, այսինքն գերիները, ճիշտ ինչպես հետագայում թուրքերը ենիչերիներ էին պատրաստում, ենիչերիներ էին, ինչպես կոմունիստները հետագայում զինվորներ էին պատրաստում կռվի համար, այո,
ուրեմն թերապևտությունը Եգիպտոսի մեջ ընկնում է մամլուկների ձեռք։ Այո։ Եվ մամլուկներից հետո երբ որ մամլուկները ուժեղանում են, եւ խաչակիրներ դեմ կռվի են գալիս, այս պետք է լավ հիշենք, մամլուկները այդ վերջին շրջաններին այլևս թուրք եւ թաթար գերիները չէին, հայ, վրացի գերիներն էին, փոքր երեխաներ, չերկեզները, հայերը, Կովկասից եղերը, որոնց գերի էին բռնում, բերում էին Եգիպտոս եւ որպես մամեդական կռվող ուժ։ Նրանց համար, ովքեր չգիտեն, հիշեցնենք, որ մամլուկները գալիս էին մինչեւ Կովկաս, գերի էին տանում երեխաներին, մեծացնում էին իրենց մոտ, դարձնում էին մամլուկ, կռվող զինվորներ։ Այո, եւ շատ հետաքրքիր է, որ մամլուկները, այս հայ կովկասյան մամլուկները, երբեք ուրիշների չեն խառնվում, օրինակ հայ մամլուկը Հայաստանից էր իր կնոջը բերում, վրացի մամլուկը Վրաստանից էր իր կնոջը բերում։ Եվ Նապոլեոն Բոնապարտը մեկ շատ նշանավոր նկար ունի, իր հետևը կանգնած մամլուկը թիկնապահներ էր, թիկնապահներ, այո, կարծեմ մոտենում ենք ժամին… Այո, պարոն Խաչյան, մենք հիմա մենք պարտավոր ենք հնարկարճալել դադարից, էլի այնակիցներ, խնդրեմ մնացեք մեզ հետ, երկու րոպեից կշարունակենք, մնացեք մեզ հետ։ Ինչ գեղեցիկ է գույնը ծորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական հանուհոտ ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունք։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արգու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանին, հայտնի է հայ գաղութին Գլենդելի և մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optical-ն և Կալիֆորնիա Բորդի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով և արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակրոսների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ կնորդի։ Լևոն Ավակյանը նաև կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 818-240-7772։ Բարեկամ, Անայիտ հիմնադրամի նպատակն է Հայաստանում բարելավել ընտանիքների սոցիալական վիճակը, տպաստելու համար ծնունդների աճին։ Հիմնադրամը 2000 թվականից օգնում է Հայաստանի մարալի քաղաքի հղի կանանց և նորածիններին։ Ֆինանսական օժանդակությունը անապահով հայ ընտանիքին քաջալերում է երեխա ունենալ։ 1.5 միլիոն զոհերի դիմաց, 1.5 միլիոն երեխայի ծնունդ, սա է հիմնադրամի առաքելությունը։ Նվիրատվությունների կամ անձնապես երեխաներին հովանավորելու համար զանգարել 818-409-0655 համարով։ Մայրերը և երեխաները ձեզ են սպասում։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն, դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն։ Զանգահարեք։ LA General Insurance. Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրչյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, ռութ քնալ, ադամների շաբիկների և գամուչների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գեղց ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են տարբեր տեսակի ապահովագրություններ և մեդիկյալ։ Հասցեն է 12512 Վիկտորի Բուլվարդ, Նորթ Հոլիվուդ, հեռախոս 818-753-9994։ Սիրելի հայրենակիցներ, մենք վերադարձանք
բարեկամներ, երբ մենք գնացել ենք գովազդային դաթարի, մեր տաղավարը մտավ մեր հայրենակիցներից մեկը, մեր հեռուստադիտողներից շատ հարգաժանտիկին, և ի զարմանս մեզ, մենք չենք սպասում իհարկե, մի գեղեցիկ չեք գրեց և մեզ նվեր տվեց, պարոն Արմեն, և ես մի քիչ զարմացած մնացինք, որովհետև չենք սպասում, բայց շնորհակալ ենք բոլորիցդ, հատկապես այս տիգնացիր շատ շնորհակալ ենք, որոնք մտածում են, որ այս ծրագիրը հարկավոր է պահել և երկարացնել և շարունակել այգես։ Պարոն Արմեն, եկանք հասանք 700-ական թվա, չէ, 1100 թիվ։ 1100, բայց այնց առաջ չասեմ, որտեվ այդ մոռացան նշելու, որ բյուզանդական շրջանը լինում է 324-ից 629 թվական մեր թվականով։ Այո։ Դա բյուզանդական շրջանն է։ Այո։ Ուրեմն, երբ որ հաշվի առնեք, հա, չէ, ներողություն, ցոմանանք, որ թուրքերի գրավում է Երուսաղեմի, 1535 թվականին Սուլեյման the Magnificent-ը, Օսմանյան թագավորը, սուլտանը, ուրեմն գրավում է Երուսաղեմը, շատ իհարկե տարիներ մամլուկներից անցնում է Օսմանցիների ձեռը, վերջապես Օսմանցիները հաղթում են, և սարկում է այն պատը, որ մինչև այսօր գոյություն ունի, եթե Երուսաղեմ երթակ, հիմա Երուսաղեմի այդ պատը ոչ թե հռոմեական պատն է կամ հին պատը, այլ Օսման Սուլեյման թագավորի սուլտանի սարկած պատն է։ Սա այն պատն է, որ հրեաները լացում են։ Սա այն պատի մեկ մասն է, որ հրեաները լացում են։ Ինչ են լացում, թուրքի համար են լացում, թե։ Չէ, որ իրպես դա մնացոր դնե Սողոմնի իմաստունի տաճարից։ Սողոմնը ինչ տաճարի կառուցել որ։ Հա, չկա։ Այդ ինչի։ Չկա, բայց այդ ավանդությունը վրա մնացել։ Հասկացա, ուրեմն ավանդույթ է։ Այս էլ արագ հիշեցնեմ, որ Եզեքիելը մարգարեն, ուրեմ 594 թվականին գրում է այսպես Երուսաղեմի մասին, որ քո մայրը Խետեր, Հիթիթ էր, և քո հայրը Ամորայթ, Ամորիթ, այսինքն դու հրեա չես, հրեա մարգարեն Երուսաղեմի համար գրում է, որ դու հրեա չես, մայրդ եղերը խետ, և խետ հեժանակ, երբ որ սուրկիք մեջ, երբ որ տեսնենք խետ բարը, տա հիշողությունն է խուրիների։ Այո, խուրիների, այո։ Ուրեմն ճիշտ ձևով, եթե կարտակ, պետի ասեք, ասմա, քո մայրդ խուրի էր։ Այո։ Իսկ հայրդ էլ Ամորայթ, Ամորայթներն էլ նորից մեր հայկական ծեղախումբ էին ենք։ Սա հրյայի մարգարեի անունով է, որ ասում է, որ Երուսաղեմը հրյայի չի, ձերը չի։ Մենք իրենց հավատալու որևէ պատճառ չունենք։ Իսկ 580 թվականին նորից Քրիստոսից առաջ խոսվում է Հայաստանի երեք թագավորությունների մասին այն ժամանակ՝ Արարատ, Մինի և Աշկենազ։ Հետո առիթուրնակ խոսենք աշկենազների մասին, թե ով էին աշկենազները և ինչու այսօրվա հրյայությունը Իսրայելի մեջ մեծամասնությամբ աշկենազներ են, իսկական հրյա չեն։ Հիմա անցնենք նկարներին, հիմա այս նկարների մեջ պիտի արագ անցնենք, որպես իր ժամանակը կարճ է, այո։ Առաջին նկարը։ Սա է։ Այս առաջին նկարը 1850 թվականին եգիպտական, ասում են, execration text, execration անեսկի գրվածներ էին, սարկում էին եգիպտոսի թագավորը, բավական տկարացած էր, և մեկ ձևը, որ ուզում են իրպետ է հաղթեր իր հակարակորդների վրա, այդ հակարակորդների թագավորի պստլիկ ասանիկ էր սարկում, և անիծում էր, թևետ հետևը կապած որպես գերի ռան անեսներ էր գրում, և եթե այդ մարդը կամ թագավորի իշխանը չհնազանդեր իրեն, ջարդում պշրում էին, այն բանով, որ այդ անելով կոտրում են հոգին իրենց շնամի։ Այսինքն այսօրվա լեզվով ասած թուխտուգիր էին անում են, թուխտ էին,
կողքին նկարն ենք թուղթը։ Թուղթը։ Կավի վրա նկարվածը։ Ներ ներ գիրն է։ Եվ տեսակ էր, ներ գրությունները ինքնուր պլանկի նման եւ հետո ջարդում էին։ Հասանք։ Այստեղ հիշում եմ առաջին անգամ Ռուշուլիմիմ անունը Երուսաղեմի համար։ Ռուշուլիմիմ 1850 թվական։ Մեր թվականից առաջ։ Մեր թվականից առաջ։ Մաս այս մեկը նկար շատ կարևոր է ուշադրություն դարձրել։ Երկրորդ նկարը Աչին Երուսաղեմի ընդհանուր հատակագիծն է, այսօրվա նկարի վրա հիմնված, կանաչը Երուսաղեմն է ընդհանուր, կապույտ գիծով շրջանը այն կտուցն է, որ եղել էր ժամանակին հիքսոսների կամ ջեբուզների քաղաքը, և հետե պարիս պենսարկեր։ Սա պաշտպանված է երկու կողմից խորը ձորերով, եթե Երուսաղեմ մեր տակ այդ ձորերը մինչև այսօր կտեսնեք։ Կողքի նկարը շատ կարևոր, 1750 թվականի գտնված նկարներն են, այդ նկարը նորից բերեք։ Հիմա կբերի, տղան աշխատում է դրա վրա, հիմա կբերի, պատմությունը հիմա նկարը կբերի, ահա բերես։ Ձախին տարբեր ժամանակների պատերն է, որ արքեոլոգիստները գտել են։ Այո։ Առաջին մասը, որ ավելի ամենակարուքան եղած վիճակն է, սա հեբուսներու պատն է, որ գտնվել է Երուսաղեմի մեջ։ Այո։ Սա այն փաստերից է, որ հեբուսները 1750 թվականին արդեն Երուսաղեմի այդ շրջանը պարսպապատ էին արել։ Իրենց համար։ Իրենց համար, պաշտպանության համար։ Այո։ Ուրեմն մենք 1750 թվականից արդեն այնտեղ գոյություն ենք ունեցել։ Մյուս նկարը, այս նկարը անցյալ կամ ցույց տվեցինք, բայց նորից ցույց եմ տալիս նրա համար, որ սա հասարակությունն է Աբդիխեպայի, Երուսաղեմի վերջին թագավորի, որ 1340 թվականին եկեղեցուց օգնություն է ստանում, բայց օգնություն չի ստանում, և վերջ-վերջո հրեաներ և ուրիշ ծագումներ Երուսաղեմը գրավում են։ Մյուս նկարը, այս նկարի աջին կտեսնեք դեղին գույնը, ցածի մասը նորից այդ կտուցն է Դավիթի ժամանակվա, մեկիչ վերև է բարձրանալ, լինում է Սողոմոնի ժամանակը։ Իսկ ընդհանուր համայնապատկերը, որ ուզում եք տեսնեք, թե Երուսաղեմը ինչպես է, հին Երուսաղեմը, մեր իսկական խորիական Երուսաղեմը, այս կտուցն է, որ այսօրվա նկարն է նարնջագույն գիծերով շրջապատված, երկու կողմը տեսնում եք ձորերն են։ Ուրեմն պաշտպանության համար շատ կարևոր մեկ շրջան էր։ Բլրի վրա էին կառուցում, միշտ որ պաշտպանվել էին։ Եվ այսի շատ սիրուն ձևով էր սարքված։ Մյուս նկարը, այս նկարի մեջ 8-րդ դարի շրջանի նկարն է, նորից մանուսանում էր չեմ մտնում, որ ցույց է տալիս տարբեր շրջանների մեջ Դավիթի շրջանը, Սողոմոնի շրջանը, Հազմանիաների շրջանը և Կարմիրը ցույց է տալիս այսօրվա Երուսաղեմը։ Այս նկարները արագ պետք է անցնեմ։ Մյուս նկարը, սա քարտեզներ են, որոշ քարտեզներ ձեզ ցույց պիտի տամ, որ միշտ մարդ հին ժամանակա քարտեզագետները կամ նկարիչները ճանաչել են հայկական Երուսաղեմը։ 1552 թվականին սա նկար է, Մունստերի կողմից գծված, Սուիս, վերևի աշկոմը մեկ գիծ կա, աղեղ կա, և տակը կլորաձև գմբեթով եկեղեցի, դա մեր Սուրբ Հակոբա եկեղեցին է, ուրեմն 1550 թվականի նկարն է, առաջին փաստերից մեկը, որ Երուսաղեմ եղել է։ Մյուսը, այս 1581-ի համաշխարհային քարտեզն է, այն ժամանակվա իմաստով, Երուսաղեմը որպես աշխարհի կենտրոնը, մեջտեղը, ցածր Աֆրիկան, ձախին Եվրոպան, աջին Ասիան, եթե նայեք աջի վերևը գրված է Արմենիա, և այստեղ միայն կան Արմենիա, Սիրիա և Փերժիա որպես հին երկիրներ, ուրիշ երկիրների անուններ չկան։ Այն ժամանակ ուրիշ երկիր չէին ճանաչում։ Բայց հետաքրքիրն է, որ 1581-ին դեռ ճանաչվում էր այս
քարտեզը։ Մյուս նկարը, սա 16-րդ դարի նկարներ են նորից Երուսաղեմի, այդ մասերը, որ շրջանակված են կարմիր գծով, հայկական շրջաններն են, և նարնջագույն շենքերը երկու հատ, որ եթե տեսնեք, այդ երկու շենքերը Սուրբ Հակոբա եկեղեցին են։ Մյուս նկարը, այս նկարի մեջ էլ 1600 թվականների նկար է, նորից Երուսաղեմը, և այնտեղ, որ կարմիր նկարեր եմ, այդ կարմիր մասը լինում է բանը, Սուրբ Հակոբա եկեղեցին։ Հետաքրքիր է, Երուսաղեմի կենտրոնում կառուցում են եկեղեցի, անվանում են Սուրբ Հակոբ, Արարատ դեռան փեշերին եկեղեցին կոչվում է Սուրբ Հակոբ, բայց Սաղմոս ավանքը Արագած լեռան վրա կոչվում է Սուրբ Սիոն։ Հետաքրքիր է, ավելի ճիշտ կլիներ, եթե Երուսաղեմինը կոչվեր Սուրբ Սիոն։ Հետաքրքիր է, չէ՞, անունների… Հետի անունները, որ… Հիմա ինչպես է կտրան մանամասպիմ չեն։ Դժվար է ասել իարգ է, բայց տրամաբանությունը… Բայց պատմական մի բանկա։ Հա, տրամաբանություն մի բանկա, բայց չենք հասկան ուղակի, խնդրեմ։ Մյուս քարտեզը, սա 1657-րդ, ինչպես վերև է գրվալ, թե թրկիշ Ջերուսալեմ, որ նորից վերևի մասը, որ եթե նայեք կարմիր գմբետով, Սուրբ Հակոբա եկեղեցին է, մյուս նկարը, այո, նույնպես կարմին նկարված մասը հայկական թաղամասն է, և Սուրբ Հակոբա եկեղեցին, այո, սա մյուսը, մյուս նկարը, սա 1719 թվական ավելի պարզ նկարված Երուսաղեմ քաղաքն է, պարզ ձևով, և մեջտեղի վերևը տեսմեք կարմիր, ես եմ գույն կարմիր դրեր, Սուրբ Հակոբա եկեղեցին է, ուրեմն Սուրբ Հակոբա եկեղեցին առանձնանում է իր կարևորությամբ։ Եվ դիրքով։ Եվ դիրքով։ Մյուս նկարը, սա 1882 թվականի նկարն է Երուսաղեմի, Հոլմն և ցածրի, այդ կարմի շրջանակը հայկական շրջանն է, մեջի կանանչը կոչվում է Armenian Gardens, եմ ինչ եմ այլ կոչվում է Armenian Gardens, հիմա կա այդ պարտեզները, այդ անունով, ցածրի մաս կանանչը հայկական գերեզմանատունը, դա Armenian Cemetery, և ես հասպանիեց կապ ունեմ Երուսաղեմի հետ, որտև իմ մեծ հորեղբայրս, այսինքն հորս հորեղբայրը, իր անունը եղեր է խոնջած վարտապետ, այսինքն Խանջյանների վարտապետը, որ վանից գնացեր է Երուսաղեմ, և ընդեղ վարտապետ է եղեր, երկար պրպտունքներից հետո վերջապետ է կարուկան եղաց գերեզմանակարգիր, վեր գտա իրա գերեզմանա, ուրեմն իմ համար մեծ կան է, որ մեծ հորեղբայրս թաղված է Երուսաղեմի մեջ։ Դե ուրեմն Երուսաղեմի վրա դուք իրավունք ունեք, պարոն Խանջյան։ Պանջ է։ Բայ երկ է։ Մյուս նկարը, սա 1938 թվականի օդից նկարված նկար է, ճիշտ երկրորդ պատերազմից առաջ։ Իհարկե է, ես եմ այդ մասերը ներկեր, նորից տեսնենք նարնջագույն մասը հայկական թաղամասն է, առաջի կանանչ մասը պարտեզը հայկական, բաց կանանչը գերեզմանատունը հայկական, և մեջի կարմիր ներկվածը Սուրբ Հակոբա վանքը։ Մյուս նկարը, այս նկարը շատ արագ անցնեմ, ես ցույց տալիս հայկական չորս, Երուսաղեմի չորս շրջանները, հայկական շրջանը, հրեաների շրջանը, և քրիստոնյաների և արաբների շրջանը։ Մյուս նկարը, այս նկարը հետաքրքիր քարտեզը, որտեղ ցույց տալիս հայկական շրջանը, որտեղ տարբեր իր տեղերով, Սուրբ Հակոբա եկեղեցին մեջտեղը, վերևը, Ալեքս Մանուկյան թեոլոգիկ սենթերը,
հայկական իրենց տպարանը եւ այլն, որ ցույց է տալիս, որ Երուսաղեմի հայկական բաժնի մեջ որ մասում որտեղ ինչ շենք կա։ Մյուս նկարը սրանք նկարներ են Երուսաղեմի փողոցների մեջից, պատերի վրա փորագրված կամ ասանագրված։ Մեկը գրված է Վանքայոց, Սրբոս Հակոբյանց, ցածրը գրված է Armenian Orthodox Patriarchate Road, ցածրի ձախ կողմը գրված է Արարատ Road, աջ կողմը գրված է հրեական մասը, ուրեմն ճիշտ աս երկուսի մեջտեղից բաժանվում է հրեական թաղը հայկական թաղից։ Շատ լավ, պարոն Խանջյան, նորից մենք ստիպված ենք գնալ կարճատև դադարի, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, մենք երկու րոպեից կվերադառնանք։ Հարգելի բարեկամներ, բժիշկ Հարություն Մգրչյանի ադամնաբուժարանում կատարվում են ադամների նրվերի հերացում, ռութ քնալ, ադամների շաբիկների և գամուրջների պատրաստում, կոսմետիկ պոմպներ, գերծ ադամնաշարեր և լինդերի բուժում։ Ընդունվում են տարբեր տեսակի ապահովակրություններ և մեդիկյալ։ Հասցենը 12512 Վիկտորի Բուլվար, Նորթ Հոլիվուդ։ Հեռախոս 818-753-9994։ Ինչ գեղեցիկ է գույնը ցորենի և ինչ անուշ է բուրմունքը հացի։ Շուշան լավաշ, մեր ավանդական համն ու հոտը ունեցող հայկական հացը, ձեռքով պատրաստված շուշան լավաշ հացը, մեր պապերի սիրած հացը։ Central Optical անունը տնօրինությամբ Լևոն Ավակյանի, հայտնի հայ գաղութին Գլենդելի և մոտակա շրջաններում ավելի քան 34 տարիներ։ Լևոն Ավակյանը վկայված է Master Optican և California Board-ի վկայագրերով։ Նա իր հրաշք ձեռքերով և արդիական գործիքներով տեղում է պատրաստում բարձրորակ ակնոցները։ Մենք ունենք ակնոցների ճոխ ընտրանի, որը կգոհացնի յուրաքանչյուր բարձրաճաշակ կնորդի։ Լևոն Ավակյանը նաև կոնտակտ լինզերի հիանալի մասնագետ է։ Համեցեք Central Optical, հեռախոս 818-240-7772։ LA General ապահովագրական ընկերությունը ընդլայնում է իր ծառայությունների շարքը։ Այսուհետ դիմելով LA General ընկերություն, դուք կարող եք ապահովագրել նաև բեռնատար ավտոմեքենաներ, տրակներ շուկայի ամենացածր գներով։ Ուշադրություն, LA General ընկերությունում ապահովագրված բեռնատար ավտոմեքենաները իրավունք ունեն տեղափոխել իրենց ապրանքատեսակները Միացյալ Նահանգների 48 նահանգներ։ LA General, վստահելի ապահովագրական ընկերություն, զանգահարեք։ LA General Insurance։ Տարակում եք շաքարախտով, ունեք բարձր ճնշում, հոդածավեր, մեջ կացավ, ենթարկվել եք վթարի, հարկավոր են գրին քարտի, վարորդական և աշխատանքի քննություններ, այցելեք բժիշկներ Դավիթ և Նազելի Չարչյաններին, որոնք 22 տարի արդեն որ հոգում են համայնքի առողջական հարցերը։ Այստեղ կատարվում է նաև արյան քննություն, կարդիոգրամա, էքսրեյ, ֆիզիոթերապիա, պատվաստումներ, ընդունում են մեդիկալ, մեդիկեր և այլ ապահովագրություններ։ Ձեր առողջությունը ձեր ձեռքերում է։ Զանգարեք 818-241-0220 և դուք կվերագտնեք ձեր առողջությունը։ Այստեղ բուժում են ոչ միայն հիվանդությունը, այլ նաև մարդուն։ Հարգելի հայրենակիցներ, ահա արդեն 24 տարից ավելի է, ինչ ես ընտրել եմ տների արգու վաճառքը, real estate sales, որպես իմ հիմնական զբաղմունք։ Տարիների ընթացքում real estate շուկան միշտ փոփոխության մեջ է եղել, և ահա հիմա նույնպես այն գտնվում է շատ մեծ անցման շրջանի մեջ։ Տարիների ընթացքում ես մասնագիտացել եմ բանկերի կողմից արգրաված տների և շորցելերի մեջ։ Եթե տների արգ ու վաճառքի հետ կապված որևէ հարց ունեք, խնդրում եմ անվարան զանգահարեք ինձ, և ես ձեզ կտամ բարձրակարգ մասնագիտական սպասարկում։ Շնորհակալություն։ Բարեկամներ, մենք վերադարձանք, մենք պարոն Խանջյանի հետ խոսում ենք Երուսաղեմի մասին, նկարներով պարոն Խանջյանը մեզ ցուցադրում է Երուսաղեմի պատմությունը, խնդրեմ, որտեղ ասանք, 1800-ից ես ձեզի Երուսաղեմ հայկական շրջանի նկարներ, առաջին նկարը, ձախին տեսնում եք հայկական շրջանի ինչ-որ մեկ փողոցը, որ տանը ինձ վերևը կլորը
հերրից որ տեսմեք դա Սուրբ Հակոբա եկեղեցին է կողքին տարբեր շենքեր են ցածը շատ հին նկար է հայկական նորից Հակոբա տաճարի մյուսը աստեղ տեսմենք նորից հայկական Երուսաղեմի մեկ փողոց մեկ կողմը տեսմենք Սիրուն պատնը եկեղեցի իսկ մյուս մասը ամբողջովին ցեխով քարերով հին մնացորդ մասեր են ո աստված գիտի որ դե սրանք բեղուն կատարվի ինչքան հայկական բաներ դուրս կգան որտեղ սրանք հայկական Երուսաղեմի մասն են կազմում ցածի երկու նկարները ցույց են տալիս խաչքարեր եւ տարբեր տեղեր Երուսաղեմի պատի վրա մյուս նկարը սա վերևի մասը ձախը 5-րդ դարի բերված հայկական այսպես ասած community center-ը եղել հայկական կենտրոն 5-րդ դարում 5-րդ դարին ասենք թե մոտ 450 տարի Հիսուսից մեր թվականից հետո եւ տրանս հատակները ծածկված են սկանչելի գեղեցիկ մոզաիկներով որ տեսնում եք այդ մոզաիկների նկարները աջ կողմը ցածը եւ վերևը որոնց մեծամասնությունը թշնա նկարներ են թրջուներով խաղողի պտուղներով նկարված մյուս նկարը այստեղ գանձերն են որոշ գանձերը Երուսաղեմի պատիարքարանի ոսկեղեն ինչ որ ամաներ պատիարքական թագը եւ այնելացեն որ այս տարիներ առաջ քոլեկ անով Երուսաղեմի մեյորը քաղաքապետը շատ ջանք էր տապում որ պատիարքարանը մեծ ցուցահանդես տա իրենց գանձերի իհարկե իրենց համար իմանան ինչ կա որ այդ հալանեն իմանան ինչ կա բայց պատիարքարանը շատ խելացի կերպով մերժեց շնորհակալ ենք որտեղ այնտեղ պատերի մեջ գետնափորի մեջ հսկայական դարերի գանձեր կան դեժ բաթը մեր հայրն էլ չեն կարողանում տեսնենք որտեղ եթե մի անգամ ինչպես ցուցադրվեն դրանք կամ մեջտեղ կան վերջացավ ամենի ախոշակը գբացվի հիմա արաններին կամ հրյաների որ օրից մի օր թալեն է եւ վաղ հայտարարել նորեն կանցկացնեմ որ դա պատկանում է Իսրայելի պետությանը դե գնացեք տակից դուրս եկեք տակից դուրս եկեք ինչպես որ բանի Բաղդադի թանգարանն արեցին այո այո բան չմնաց Բաղդադի թանգարանում մյուս նկարը հայկական Երուսաղեմը միշտ նշանավոր է եղել իր մոզաիկներով աստեղ ձախ կողմին եկեղեցու մեջ մոզաիկներ են մտածեք ինչքան սիրուն գեղեցիկ մոզաիկներ են աջ կողմը վերևը տարբեր բնակներ եւ ջրամաներ սապոր ցածը մեկ ուրիշ նմուշ է մոզաիկների եւ այդ մոզաիկների արվեստը կամ սերամիկների արվեստը մինչեւ այսօր գոյություն ունի աստեղ Երուսաղեմցի հայկինն է որ ներկում է մոզաիկները ցածը իսրայելի կառավարությունն է որ նամականիշներ է հրատարակել այո հարգելով հայկական Երուսաղեմի պատմությունը չէ պատմությունը չէ այլ սերամիկների արվեստը հա երեք տարբեր բնակների նկարներ են լավ մյուս նկարը սա բան մարանակարչական հսկայական հավաքածուկը նորից Երուսաղեմի պատրիարքարանի մեջ եւ մեկ օրինակ եմ ցույց տալի ձեզի սա Լևոն երկրորդ թագավորն է իր ընտանիքով իր թագուհիով որը օրնություն է ստանում Հիսուսից եւ սա շատ հետաքրքիր կապակցություն ունի հին Եկեղեցի այո արևապաշտության հետ որ մի որ արիտլինի եկեղեցի մասին խոսելու որ Նեֆերտիտին եւ Իխնատոնը աջանակեն ես նկարները ինձով էին ներկայացնում արևը որ իր օրնանքը ուղարկում էր տալիս էր թագավորի ընտանիքին մյուս նկարը մյուս նկարը հայոց Երուսաղեմն է այսօր այո նա դեռ նկարների ձախ կողմը տես մեկ հայկական
ինչ որ նպարատուն երագույն դրոշակը կողքին աչքում մեկ ուրիշ հայկական նպարատուն է վրան գրված Երևան աչքումին վատապետները զատկվա առիթով որ քայլում են նորից եւ վերևը կտեսնեք նորից երագույնները ձախ կողմին Երուսաղեմցի հայ բալիկներն են, որ հուսանք, որ օրից մի օր առիթ ունենան ավելի մնալու Երուսաղեմ, քան թե դուրս գալու։ Մյուս նկարը, այս նկարը Երուսաղեմի վանքի, Հակոբյան վանքի նկարներից մեծն է, ներսն է, ցածը վեղարներով, իրենց հագուստ փիլոններով հայ վարտապետների ինչ որ նկար նորից զատկա արդիվ։ Մյուս նկարը, այս նկարը ցույց է տալիս նորից Երուսաղեմի ցուցակոպա ներսը, որ ինչպես տեսնում եք ամբողջ պատերը ոսկեզօթյա, ազատյա, բղինձով եւ այլ քանդակներով զարդարված պատեր են։ Մյուս նկարը, այս նկարի մեջ տեսնում եք նորից երկու գահեր, ձախ կողմի գահը, այստեղ թաղված է Սուրբ Հակոբ առաքյալը, որ առաջի քրիստոնյա զոհն էր, իրեն սպանում են հրեաները, եւ իր գլուխը ըստ ավանդության թաղված է այստեղ։ Հա, դրա համար է եկեղեցին ոչում Սուրբ Հակոբի եկեղեցին։ Երկու Հակոբների անունով։ Աջ կողմը, նորից տեսնեք մեկ ուրիշ գահ, այդ գահի տակը թաղված է Հիսուսի եղբայր գլուխը։ Հովսեփի՞։ Չէ, Հիսուսի եղբայրը, որ նույնիսկ անունը Հակոբ էր։ Հակոբ էր, հա։ Հակոբ էր, որտեղ մեր հայ եկեղեցին ընդունում է, որ Հիսուսը ունեցել է եղբայրներ եւ քույրեր։ Այո։ Եւ Հիսուսին հաջորդողը իր խաչելությունից հետո եղել է այս Հակոբը, որի անգլերենով ասում են Ջեյմս։ Այո։ Ուրեմն երկու զոհերի անունով Սուրբ Հակոբա եկեղեցին կոչվել է Սուրբ Հակոբա եկեղեցին։ Ուրեմն քրիստոնեության առաջին զոհը ձախ կողմը Սուրբ Հակոբ, բանի քրիստոնեության առաջին պատրիարքը Հիսուսից հետո, որ լինում է Հիսուսի եղբայրը։ Ուրեմն երկուսի գլուխներն էլ թաղված են այդտեղ։ Նույն ձևով բանում Ֆլորենսում Սուրբ Մինասն է թաղված 260-ին եկեղեցին կա։ Այս նկարը քարտոն է, որ հրատարակվեց է Նյու Յորք Թրիբյունի մեջ դեկտեմբեր 14-ին 1917։ Այստեղ նկարը անգլիացին է այնտեղ, որ քացիով թուրքին դուրս է գցում Երուսաղեմից, այսինքն Երուսաղեմը գրավում են անգլիացիները, բայց նրանք չեն հիշում, որ այդ գրավող բանակների մեջ եղել են հայ ֆրանսական լեգիոնները։ Հա, իհարկե, թաքու տղաները չէին գրավողը, այնտեղ կրվող հայ զինվորներն էին, որոնք օգնում էին անտանտի զորքերին։ Մյուս նկարը, հիմասին Երուսաղեմից դուրս են գալիս, գալիս են Բեթլեհեմ։ Բեթլեհեմի այս վանքը Հիսուսի ծննդավայրն է։ Եվ այս վանքի մեջ վանքը պատկանում է երկու ժողովրդերին, հույներին և հայերին։ Բայց հետաքրքիր այն է, որ եթե նայեք վերևը, աջ կողմը կտուրի վրա տեսնում ենք հայկական զանգակատուն։ Կարծես թե այս զանգակատանից հայ ամբողջ աշխարհին ասում է, որ Երուսաղեմը մերն է։ Լավ, սկզբից մենք Հայաստանը ամուր պահենք, հետո նոր Երուսաղեմի մասին կմտածենք, պարոն Խանջյան։ Ուրեմն այս երկու մեր ժամերով ցույց տվեցինք, որ Երուսաղեմը հայկական է եղել, հիմնել են հայերը, պահել են երկար ժամանակ, մինչև այսօր կան հրեաները, հազիվ 400-500 տարվա պատմություն ունեն որպես իշխանություն, թագավորություն, մնացած ժամանակի ամբողջ Երուսաղեմ քաղաքը եղել է ուրիշ ժողովրդների ձեռք, կամ հայերինը, կամ արաբներինը, արաբներինը, կամ հռոմեացիներինը, կամ հույներինը, կամ հույներինը։ Շատ լավ։ Ուրեմն ով ունի ամենաշատ մեծ իրավունքը այդ քաղաքին, եւ թմորանք Մուհամմեդի հրավարտակը, որ ցույց տվեցինք անցյալ անգամ, ուրեմն ամբողջ արաբական
մարգարեն, իսլամների մարգարեն ճանաչում է Երուսաղեմը իր հայապատկան լինելով։ Այո։ Լավ, ուրեմն հավատանք այդ փաստաթղթերին եւ հուսանք, որ մի գեղեցիկ օր մարդիկ կհասկանան, որ համաձայնություններն ու հրավարտակները ինչ որ արժեք են ներկայացնում իրենցից, եւ առաջին հերթին փորձենք մեր հայրենիքը փրկել առայժմ եւ պահել, պահպանել, գուրգրալ, ուժեղացնել, զորացնել, հետո նոր կգնանք այս երկրորդական քաղաքների հետևից։ Բայց ուրեմն ինչ է, ավելի շուտ պետք է մենք Երուսաղեմի հայկական պատրիարքին օգնության հասնենք։ Որտեւ այնտեղ շատ հարկաբաժիններ ունեն պատրիարքը։ Շատ լավ։ Պարոն Խանջյան, շատ շնորհակալություն ձեր այս տված հրաշալի տեղեկությունների համար։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեսաք, այս անփոխարինելի տեղեկությունը մեզ պարոն Խանջյանը 2 ժամվա մեջ տվեց, բայց նա 10-ամյակներ է ծախսել այս ամենը հավաքելու համար, այս գիտելիք հավաքելու համար։ Եկեք շնորհակալություն հայտնենք նրան, ես շնորհակալություն եմ հայտնում թե իմ, թե ձեր անունից, եւ հուսանք, որ ապագայում հնարավորություն կունենանք նորից հանդիպելու պարոն Խանջյանի հետ, այս անգամ տարբեր թեմաների շուրջ խոսենք, հայագիտական թեմաների շուրջ, իսկ բոլոր նրանք, ովքեր որ հետաքրքրվում են այս ծրագրերով, խնդրում եմ զանգահարեք մեզ, տեղյակ վայգոր դուք ուզում եք, որ այս ծրագիրը շարունակվի այս ուղությամբ, եւ ձեզ դուր է գալիս մեր թեմաները, մեզ տեղյակ պահեք, ասեք, որ մենք էլ իմանանք, մենք էլ ուրախանանք։ Այսքան այսօր, շնորհակալություն, մինչև նոր հանդիպում։ Շնորհակալություն, պարոն Խանջյան։ Գլենդելում 407 West Durant փողոցի վրա գտնվող